կեցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք եւ ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանը։ Ինչոր պետք է անել բանակցում ենք։ Եկեք Հայաստանում, գործեք Հայաստանում, հարստացեք եւ հարստացրեք։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ։ Կարմիր գիծը անցել եք, ինչը նշանակում է, որ կապույտ չագուճը առաջինը ձեր գլխին աջարդվելու։ Կորոնավիրուսներին իրար հետ հատիկ-հատիկ պինցետով հանելու ենք, տնական հարավով բան անենք, դեզինֆեկցիա անենք։ Արտագաղթի միտումները նվազել են մոտավորապես 90%։ Մենք կհաղթենք ու մենք անպայմանորեն կհաղթենք ու չկասկածենք։ Արցախը Հայաստան է եւ վեր։ Զինվորը ամենահեռավոր մարտական հենակետում պետք է զգա իր կողքին կառավարության ներկայությունը։ Մեր կառավարությունը նախանձախնդիր է մեր երկրի եւ ժողովրդի իշխանության պաշտպանության հարցում բոլոր ուղղություններով։ 2020 թվականը դառնալու է թերահավատներին հուսավառելու եւ հավատավորների թռիչքի տարի։